խոսքով արի փորձենք կապվել հիմա եւ մարդկանց էլ միանգամից տեղեկություն տրամադրենք, թե ինչ է կատարվում այս պահի դրությամբ։ Ողջույն Էլիբեգովա։ Ողջույն, ողջույն տղաներ։ Լսվում եմ ես։ Մեր մոտ ինչ որ պրոբլեմ եղավ։ Ալո։ Ալո։ Հա, երևի պետք է չանջատել սա, անջատեցինք, նորից եկանք։ Ահա, մենք ոնց որ տենում ենք, բայց դեռ չենք լսում։ Չեք լսում։ Ա, հիմա լսում եմ։ Ա, հիմա լսում ենք։ Ողջույն։ Բարև Էլիբեգովա, ինչպես ես։ Իմ մոտ շատ ուրախ է տեղամասում, առավոտվա 8-ից ինչ այստեղ դիտորդություն եմ իրականացնում, խախտումը խախտման վրա ֆիքսում եմ։ Ահա։ 31.5-ն է։ Այստեղ ես ձեզ կարող եմ ցույց տալ օրինակ ցուցակները, այնպես են փակցված, որ քաղաքացիները ուղղակի հասանելի չի։ Այս դեռ դրսից արդեն սկսած էլի, տեսեք օրինակ, Այսինքն ընտրողների ցուցակների մասին է խոսքը։ Այո, ընտրողներից մարդիկ չեն կարող իրենց իդենտիֆիկացնել ոչ մի կերպ իրանց տեղամասն, իրանց տեղամասը չի, որ Բոյը 2.60 ալի որ տենաս։ Այո, եւ այստեղ էլ ունենք իմ մոտ ամենահետաքրքիրը այս պահի դրությամբ ուրեմն եղել է այն, որ անհասկանալի բաներն են, կոնվերտները հայտնվեցին ընտրախուցերում, եւ հանձնաժողովի անդամները պնդում են դրսից են բերել, բայց օրվա վերջ երբ որ հաշվարկ կանենք, կֆիքսենք էլի թվերի տարբերությամբ, կհասկանանք իրականում երկու հատ են տվել քաղաքացիներին, թե դրսից ինչ որ մեկը բերել է, տենց թողել է այդտեղ, ճիշտ ասած մոտիվացիան հասկանալի չի, բայց ինչևէ։ Ունեցել եմ շատ մեծ կուտակումներ, որոնք հիմա էլ են շարունակվում, ինչ որ կերպ փորձում եմ կարգել, բայց օրգանիկ չի իմ պատկերացմամբ այդ կուտակումները, որովհետև սկզբից լուրջ կուտակում է լինում առաջին ցուցակի մոտ, հետո երկրորդի մոտ։ Այսպես խումբ-խումբ մարդիկ գալիս են, փորձեցինք ինչ որ կերպ համակարգել դա։ ՔՊ ավագանու անդամը, թեկնածու, մոտեցավ ինձ, մուտքի մոտ, ասեց՝ մի քիչ շատ եք նկարում, մենք ձեզ կամերաներով հետևում ենք, ասում եմ, դա իմ ֆունկցիան է, որովհետև ես դիտորդ եմ այստեղ, դրանից հետո դադարեց փորձերը, հարց ու փորձ անել, խեմ ես այդքան շատ նկարում։ Հետո ունեցել եմ Ասա նկարիչ եմ, չեք ճանաչում, հայտնի նկարիչ Էլիբեգովա։ Հետո ունեցել ենք իրավիճակ, որ մի քանի անգամ տենց ֆիքսվեց, որ մոռանում են դնել այդ պեչատները բաների վրա, կվիտոչիկների վրա անձնական, ու կվիտոչիկ ա եղել, որի վրա երկու հատ է։ Բայց այստեղ խնդիրը ավելի շատ նրանում է, որ հանձնաժողովի քարտուղարը տենց առանձնապես հաճույքով չի արձանագրում խախտումները մատյանում։ Խախտումները։ Բայց այս, հա, նու, խախտումները ֆիքսում ենք, բանում։ Պարզ է, իսկ ասես, ֆիքսում են։ Ընդհանուր առմամբ, բացի այդ կուտակումներից, որոնք այդքան էլ օրգանիկ չեն առ երևույթ, ընդհանուր շարժը ըստ քեզ ո՞նց է։ Դե ինձ մոտ գերակտիվ է։ Իմ ընտրատեղամասում գերակտիվ է, հետևաբար խախտումներն էլ ֆիքսած բազմաթիվ են եւ շարունակում են, ես կարծում եմ մինչեւ օրվա վերջ ինձ մոտ տենց ուրախ ցուցակ կլինի խախտումների։ Իսկ մի հատ հարց էլի, Էլիբեգովա, նախ մի հատ թիվը նորից 35-ի որ տեղամասն է։ 31-ի։ 31.5։ Ահա, լավ, իսկ այդ տեղամասը ինչով է Ձյունիկ հայտնի։ Մսուր մանկապարտեզ։ Այսինքն ինչի է տենց այդ տեղամասում։ Ինքը սովորական տեղամաս է, մեծ տեղամաս է, մեծ տեղամաս է Անի թաղամասում, եւ այստեղ շատ ակտիվ է անցնում պրոցեսը։ Իսկ ինչքան են ընտրել արդեն այս ժամի դրությամբ։ Հիմա ժամը 2-ի հաշվարկը կլինի, մոտավորապես արդեն պարզ կլինի։ Լավ, շատ լավ, մենք հեսա կկապվենք նաև մեր այլ գործընկերների, ընկերների հետ, քեզ հետ էլ կապի կլինենք, եթե հանկարծ ինչ-որ շատ արտառոց բան նկարես, քանի որ շատ ես նկարում, էլի ասում են։ Միանգամից մեզ ուղարկի, մենք դա կտանք եթեր եւ առհասարակ, եթե անհրաժեշտություն էլ լինի, խնդրում եմ կապ հաստատես, մենք միանգամից կրկին միանանք քեզ։ Շատ լավ, տղաներ, կապ։ Շնորհակալություն, Էլիբեգովա, հաջողություն։ Պակա։ Ահա։ Այս բանը, որ դու քեզ լսում ես խոսալուց, ինչ անսովոր է, չէ՞։ Իմ ես փորձում եմ դա անտեսեմ, Անտեսի։ Անտեսելու ընթացքում։